Ուրեմն ես ավելի քիչ կարևորում եմ այն ելույթը, որ պիտի ունենամ, քան այն երկու խոսքը, որ հիմա ուզում եմ ասել։ Այսօր ես երկար ընդմիջումից հուսահատական ընդմիջումից հետո երկու կարևոր հույս ստացա, եւ ինձ թվում է բոլորս ստացանք։ Առաջինը, որ արդեն շատ թե քիչ հստակ կամ հստակ ուրվագծվեց, որ կկայանա մի դաշինք, որը կկարողանա այս իրավիճակը լուծել, այս պատուհասից ազատվել։ Երկրորդը մեր երիտասարդների ելույթներն էին, հրաշալի ելույթները եւ հրաշալի երիտասարդների ելույթները, որոնցից, ասենք, Տաթև Զորյանի ելույթը կարելի էր, եթե թղթի վրա լիներ, միանգամից ընդունել որպես համագումարի երկրորդ բանաձև։ Սիրելի ընկերներ, ցանկացած երկրի քաղաքական կյանքում որպես կանոն որևէ հարց կամ խնդիր միշտ լինում է առաջնայինը։ Բայց լինում են նաև ժամանակներ ու դեպքեր, երբ որևէ հարց կամ խնդիր դառնում է ոչ թե առաջնային, այլ դառնում է արգելափակոց մյուս բոլոր խնդիրների ու հարցերի համար։ Այդ ուղեփակոցի վերացումը դառնում է յուրատեսակ բանալի, բացելու համար մնացած բոլոր հարցերի ու խնդիրների լուծման ճանապարհը։ Երբեմն այդ բանալին ինչ-որ բան ստեղծելն է։ Մեզ համար, օրինակ, 5-րդ դարի սկզբին դա գրերի ստեղծումն էր։ Մի մեծագործություն, որ արեց Մեսրոպ Մաշտոցը եւ ինչի շնորհիվ բացվեց մեր վտանգված ազգային ինքնության եւ ազգային գոյության հետ կապված մյուս բոլոր խնդիրների լուծման ճանապարհը։ Լինում է նաեւ հակառակը, երբ բանալին ոչ թե ինչ-որ բան ստեղծելը, այլ ինչ-որ բան ոչնչացնելը վերացնելն է։ Ինչ-որ բանից ազատվելն է։ Օրինակ 1988-90 թվականներին խորհրդային կայսրությունը կազմաքանդելն էր այդ բանալին, ինչը արեց հայոց համազգային շարժումը, եւ ինչի շնորհիվ մենք անկախություն ձեռք բերեցինք, կործանումից փրկեցինք Արցախը, հաստատվեց ժողովրդավարություն, բացվեց տասնյակ այլ մնացած բոլոր խնդիրների լուծման ճանապարհը։ Հիմա բանալին դեռևս մութ ինչ-որ հանգամանքների բերումով Հայաստանի ղեկավար դարձած Նիկոլ Փաշինյանից ազատվելն է, առանց չափազանցնելու։ Միայն դրանից հետո կբացվի մեր երկրի առջև ծառացած մյուս բոլոր խնդիրների լուծման ճանապարհը։ Այսօր բոլոր կուսակցությունները կարող են հրաշալի ծրագրեր կազմել, հրաշալի, հատկապես արհեստական բանականությունը նրանց կարող է օգնել, այդ հարցում նաև։ Այդ ծրագրերի արտացոլված տասնյակ խնդիրներից որևէ մեկը առանցին չի կարող լուծվել, քանի դեռ չի լուծվել այս հիմնական բանալի խնդիրը։ Երբ Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը տարիներ առաջ Փաշինյանի համար օգտագործեց ազգակործան պատուհաս բնութագրումը, ոմանք դրա մեջ մի քիչ գեղարվեստական չափազանցության տարրեր տեսան, մինչդեռ դա ճշգրիտ, չափված, ձևված բնութագրում էր։ Այնքան, որ այդ կապակցությունը, ազգակործան պատուհաս կապակցությունը, նրա համար ավելի հաճախ օգտագործվում է որպես անուն ազգանուն, ավելի հաճախ է օգտագործում, քան իր անձնագրային անուն ազգանունը։ Դրանից հետո, սակայն, Փաշինյանը իր ամենօրյա գործողություններով օր-օրի, ժամ առ ժամ լցրեց, մեծացրեց այդ տարողությունը, այդ հասկացության տարողությունը եւ վաղուց արդեն ազգակործան պատուհաս բնորոշումը անգամ իր ամենալայն եւ ամենաառարկայական նշանակությամբ կարծես փոքր է գալիս նրան, նեղ է գալիս նրան։ Փաշինյանը երկրին ու ժողովրդին իր տված վնասներով ու բերած աղետներով վաղուց անցել է նաեւ իր շատ սիրած նախկիններից, իսկ ավելի ճիշտ իր նախնիներից։ Եթե այդ նախկինների տված հիմնական վնասը տնտեսական բնույթի էր եւ կապված էր նրանց ընչաքաղցության հետ ու չափելի է, ասենք, տասնյակ միլիարդավոր դոլարներով, բայց նրանց սանիկի տված հիմնական վնասը բոլորովին այլ բնույթի է, չվերականգնվող։ Ահա դրանցից մի քանիսը։ Գիտեք, քանի տարեկան է Ղարաբաղի հարցը որպես այդպեսին։ 100 տարեկան։
1920 թվականից սկսած։ 1920 թվականից ի վեր խորհրդային տարիներում ոչ պաշտոնական, բայց կար Ղարաբաղի հարց։ 1988-ից միջազգային ասպարեզում կրկին ոչ պաշտոնական դարձյալ կար Ղարաբաղի հարց մեր շարժման շնորհիվ։ 1992-ից ամբողջ 30 տարի այն արդեն միջազգայնացված էր պաշտոնապես եւ ամենաբարձր մակարդակով։ Այս վերջին շրջաններում 2019-ին առաջարկվել էր հակամարտության կարգավորման հերթական վերջին տարբերակը, ասենք Մինսկի խմբի կողմից։ Ավելի ճիշտ ոչ թե վերջին, այլ հերթական տարբերակը։ Վերջինը դարձավ, քանի որ Փաշինյանը ոչ թե տգիտապար, այլ գիտակցված ու հաշվարկված մերժեց ըստ էության հրաշալի այդ առաջարկը։ Եվ ոչ միայն մերժեց, այլև թքեց այդ պլանը ներկայացնող աշխարհի ամենահզոր պետությունների դեմքին։ Դրանով նա գիտակցաբար, այս բառը շեշտում եմ, գիտակցաբար լեգիտիմացրեց հարցի լուծման ռազմական ուղին, ինչին շարունակ ձգտում եւ ոչ մի կերպ չէր կարողանում հասնել Ադրբեջանը։ Պատերազմը դարձավ տրամաբանական աշխարհի համար։ Փաշինյանը ոչ թե չհասկանալով, ոչ թե սխալվելով, այլ հաշվարկված ու գիտակցաբար գնաց այդ պատերազմին եւ մտածված ազատվեց Ղարաբաղից, պարզապես ծախեց այն։ Չէ, խոսքը այն ներողություն։ Խոսքը մի ժամանակ շրջանառվում էր, չէ, 5 միլիարդ դոլար փող տվեց Ալիևը դրա դիմաց։ Խոսքը դրա մասին չի։ Վճարող կողմը Ադրբեջանը չեղավ, ոչ էլ առավել ևս Ալիև եղավ։ Վճարողը այդ ծախելու գործողության վճարողը եղել ենք մենք, եւ այդ վճարը շատ թանկ է եղել։ 5000 զոհ եւ 10000 խեղանդամ դարձած զինվոր եւ ահռելի նյութական միջոցներ։ Փաշինյանը գնաց այդ քայլին հանուն իր իշխանության պահպանման։ Եվ սա ինքն է խոստովանել մի քանի անգամ։ Ասում էր հակառակ դեպքում ինձ դավաճան կասեին, եթե ես այդ գնայի այդ թուղթը, այդ պլանը ստորագրեի կարգավորման պլանը։ Դրանով արդարանում էր։ Իսկ հիմա արդեն ոչ թե արդարանում, այլ պարծենում է, որ Հայաստանը ազատեց Արցախի թոկից։ Ով կարող էր ժամանակին ամենավատ երազում անգամ 100 տարի գոյություն ունեցող տարբեր կարգավիճակներով Արցախյան հարցը, Ղարաբաղի հարցը, որ այդ հարցը մի օր կվերածվի Սյունիքի հարցի։ Վերածվեց, հիմա Սյունիքի հարցն է։ Հիմա Ղարաբաղի հարց չկա, Սյունիքի հարց է։ Դա է Փաշինյանի հերոսական ճակերտներում գործունեության քաղաքական արդյունքը։ Բայց ակնհայտորեն Սյունիքով էլ կարող եք չպրծնենք։ Հիմա Հայաստանի հարց է ուրվագծվում եւ դրա համար հանդիպակաց քայլեր է արվում Բաքվի արևմտյան Ադրբեջան պահանջի։ Սակայն Փաշինյանը խուճապի մեջ է եւ դա բնական է իրոք ազգակործան հանցակներ գործած մարդու համար, որը իշխանությունը կորցնելուց հետո անպայման պատասխան է տալու այդ ամենի համար։ Միայն խուճապի մեջ գտնվողը, սեփական ստվերից վախեցողը եկեղեցուն աջակցելու պարզ մարդկային այլ կերպ անմեկնաբանելի խոսքը կարող էր համարել սահմանադրական կարգը տապալելու հրապարակային կոչ։ Ուղղակի կարող էր չնկատել, այդտեղ որևէ բան չկար։ Իսկ Հայաստանի հարցի լուծման համար նրա առաջին քայլը հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ ճիվաղային մեթոդներով արշավն է։ Իշխանությունը պահելու խնդրի դիտանկյունից եկեղեցու հետ որևէ կոնֆլիկտ անտրամաբանական էր պատկերացնել։ Ցանկացած մեկի համար դա անտրամաբանական, նաև իր համար անտրամաբանական էր։ Հակառակը անելը միայն այդպես վարվելը միայն կարող էր հրահանգի արդյունք լինել, դրսից եկած հրահանգի, իսկ այդ դուրսը այլ տեղ չէ, քան հարևան Ադրբեջանը։ Եկեղեցին հայկական ինքնության առանցքային բաղադրիչ մեկն է արդեն 1700 տարուց ավելի։ Այդ ինքնության 3 սյուներից մեկը, որը պետք է ոչնչացնել։
նրա դեմ դուրս գալը որևէ երկրի ղեկավարի ոչինչ չէր կարող տալ, դա ինքը շատ լավ գիտեր։ Ուրեմն դա հրահանգ է միմիայն։ Երկրորդը ինքնության երկրորդ հենասյունը դա պատմությունն էր, ազգի ժողովրդի պատմությունը։ Սա արձանագրված է շատ վաղուց 2000-3000 տարի առաջ։ Սա մեր պատմության մեջ դա արձանագրել է, ասենք, Խորենացին շատ հստակ եւ ստեղծել է այդ հայոց պատմությունը, որ այդ ինքնությունը բավարարելու կամ ապահովելու որպես երկրորդ հենասյուն։ Նիկոլ Փաշինյանի համար առաջին թշնամին մեր պատմությունն է եւ հատկապես այդ պատմության վերջին շրջանը, որովհետեւ ավելի թարմ պատմությունը շատ ավելի կարևոր գործոն է ապրող ազգի համար որպես ինքնության հենասյուն, քան ավելի հինը։ 88 թվականից այս կողմ եղած պատմությունը կեղծում էին իր նախկինները, նախորդները Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ կեղծվում էր, ուրացվում էր, փոփոխվում էր անիմաստ։ Սա ոչ թե կեղծում է, սա ոչնչացնում է ուղղակի ոչնչացնում է, որովհետև դա մեր ուրեմն ազգային ինքնության երկրորդ հենասյունն է։ Որովհետև այդ տասնամյակը վերջին հաշվով մեր առնվազն վերջին 1000 տարվա պատմության կուլմինացիան է։ Չկա, ես բազմաթիվ մի քանի անգամ նաև հրապարակային եմ հրավիրել, եթե կարելի ասել բանավեճի, ուղղակի արձանագրել եմ, ոչ մեկը հակառակը չի կարող ապացուցել մեր վերջին 1000 տարվա պատմության մեջ ոչ մեկը չի կարող ցույց տալ որևէ տասնամյակ, որը իր քաղաքական արդյունքներով հավասար կլինի 1988-98 թվականի ձեռք բերած քաղաքական արդյունքներին։ Դա մի եզր է, որին համեմատելիս ամեն մեկը հաջորդ իշխանություններից եւ կառավարիչներից ամեն մեկը հայտնվում է շատ վատ վիճակում, դրա համար աշխատել են այդ եզրը ոչնչացնել։ Երրորդ հենասյունը բնականաբար լեզուն է, ազգի, եւ մեր դեպքում նույնպես։ Չզարմանաք, որ նա անցնելու է, եթե հաջողություն ունեցավ, Աստված շանի, անցնելու է նաև լեզվի ոչնչացման խնդրին։ Ես արդեն գիտեմ, ասենք, կառավարության որոշում, որը կարող է ոչ այդքան հստակ, բայց այդ նպատակին է ուղղված, հիմա ես այդ մասին ստեղ չեմ խոսի։ Եվ ուրեմն այս ամենը ազգի ինքնության ոչնչացումը, ինքնության սյունների ոչնչացումը կբերի նրան, որ Հայաստանում աշխարհագրական օրեն Հայաստանում կապրի ինչ-որ բնակչություն, որը չի ունենա ազգային ինքնություն եւ որի իսկ ազգային ինքնություն չունեցող երկրի հետ վարվելը, այդ երկրի տարածքները ունենալը հարևանի համար 10 անգամ ավելի հեշտ է դառնում։ Ուստի է ուրեմն սա ստանդարտ մի իրավիճակ է, երբ ամենագրագետ, ամենախոստումնալից, ամենաճշգրիտ եւ ամենահաշվարկված որևէ ծրագրի իրականացման համար, ինչպես սկզբում ասացի, անհրաժեշտ է լուծել այդ ամենի ուղեփակոցը վերացնելու խնդիրը։ Այս դեպքում Փաշինյանին եւ Փաշինյանի ու իր կոմսոմոլների ոհմակի հեռացումը իշխանությունից։ Մերսի, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։